8 Tage. Բարի ինչ 8 թող, հարա։ Դու դեպիներին մրցույթում ես մասնակցել ու վերջից առաջի տեղն ես բռնել, ասել իմանաս։ Լավ դու ես, հարա։ Արազատ ընկերոջ չդ չես թողում ներս գա։ Բարի դու որ ուզում ես իմանաս, պետք է զմերվա կեսին սառույցի վրա թողեի, ու այդ ապուշ-ապուշ մտքերդ սառեր։ Բայց խեր ապուս, որ վերջ դերա այդ տաղա, ինչից ես հասկանում դու։ Բա որ վերջներ, մնայր այդ խոսքերը լսե իր արա, խի թող իր թռար։ Ռես չեմ թռե, ես գնացել եմ։ Ոբշեմ, դունձի պաստավ կար իր, հիմա այդ թողու փախես դուց։ Դե հիմա լսի ես ինչ եմ ասում, այսօր գնացել եմ, լիլոյի հետ կարգին խոսացել եմ, ասել եմ աղջի, խելքդ գլուխը հավաքի, ունեց որ բավավրի ժամու եմ արել։ Կարող ա վաղնել ասես գնան կանգիներով սղան լուսամուտի տակ։ Կանգիներով չգիտեմ, բայց որ ջր աշխարհով կարանք հելնենք, իջնենք, հաստատ ա, 100%։ Հապա չէ։ Ինչ հապա չէ, լսի հիմա ինչ ես անում, եթե ես իմ քո մարնեի ու լիլիթի համար 4-ը տոմս ես առնում ու վաղը մի ամբողջ օր էլ չասեմ, դու ջոկի։ Դու չես ասում։ Ահա գիտես նա քիծ կդրեմ եթե չեմ։ Նվեր ունենք։ Թող, թող։ Չբացես։ Մեկաց հեռու գնա։ Ձեր կաց։ Գնա հեռու։